Ան Արաքելյան, դուք նոր եք ես պաշտոնում եւ բնականաբար ես ամբողջ մեղքը ձեր վրա չեմ բարդում, ես կառավարությանն եմ դիմում այս հարցերով։ Իմ մանդրադարձը Արցախում սոցիալական խնդիրների լուծման հարցում բազմաթիվ են։ Դուք գիտեք, որ ես գիտեմ անմիջականորեն ինչ է կատարվում այնտեղ, որն է կատարվում եւ որը չի կատարվում։ Իմ հարցը հետեւյալն է։ 3 ամիս է անցել, Ադրբեջանն արդեն միջազգային օդանավակայան է կառուցում Ֆիզուլիում, ճանապարհներ է կառուցել Թալիս ճանապարհով, մինչև Շուշի էսա ճանապարհ է կառուցում եւ այլ եւ այլ։ 3 ամսվա ընթացքում Արցախում Հայաստանը չի կառուցել մի տուն, չնայած որ ծրագրեր շատ կա։ Մասնավոր ֆինանսավորումներով, հիմնադրամներով կան ծրագրեր, բայց մեկ տուն դեռևս չի կար։ Մեկ տուն կառուցել է, որ այսպես հավաքվենք 132 հոգով 100 հատ տուն կկառուցենք, այնքան մեծ գումար չի իրենից ներկայացնում։ Իմ ասածը դա է, փող բաժանելը հեշտ է, կարող ենք 60,000, 70,000 դրամ ամեն ամիս բաժանենք, բայց ավելի ռազմավարական պետք է մտածենք, հողի վրա տուն պետք է կառուցենք, ոչ թե եղած տունը վարձով վերցնենք տան, մյուսից մեկից վերցնենք մյուսին տանք, այլ նորը ստեղծենք, որ այդ մարդիկ հողին կպչեն։ Սա է իմ հիմնական մտահոգությունը, որ 3 ամիս անցավ, ոչինչ չեն կարել։ Մենք ամեն վարկյան, ամեն ժոպեն մեզ համար այսօր ոսկու արժեք Արցախի պարագայում, կորցնել այդ ռոպեները, վարկյաները, ժամերը, օրերը հավասարարժեք է պատմության հանդեպ հանցագործության։ Պարոն Սիմոնյան, ցավում եմ, որ Արցախում կատարվող ծրագրերի համեմատությունը բերում եք Ադրբեջանի կողմից կատարվող ծրագրերով, եւ առավելևս որ դուք այցելել եք Արցախ, մասնավորապես կարող եք տիրապետել այն ինֆորմացիային, որ պես ներկայացնում եք Ադրբեջանը ճանապարհներ է կառուցում, օդանավակայան է կառուցում, օրինակ տեղյակ եք, որ Ադրբեջանը միջև այսօր Շուշիում հոսանք չի կարողանում ապահովել, Շուշի քաղաքում Ադրբեջանը չի կարողանում հոսանք քաշել, իսկ ամբողջ Արցախը, որ պատերազմից հետո էլեկտրամատակարարումը ամբողջովին ավերված էր, Արցախ էներգոն ռմբակոծված էր, բոլոր ենթականները ռմբակոծված էր, Արցախի տարածքում 24 ժամ հոսանք է ապահովված, իսկ ձեր նշած համեմատությունը, որ Ադրբեջանը սա է արել, նա է արել, նրանց նույնիսկ չի հաջողվել, եւ Շուշիի զինվորականները եւ այն փոքր բնակչությունը, որ կան, պատերազմից հետո ամբողջովին մթի մեջ են։ Սա ձեր համեմատությունը Ադրբեջանի հետ, ընդ որում մեր քաղաքականությունը սոցիալական, որ իրականացվում է, որևէ համեմատություն չի իրականացվում։ Մեր պարտավորությունները չեն բխում Ադրբեջանի կողմից կատարած կամ չկատարած իրադարձություններով։ Ինչ վերաբերում է տներին, այս պահին Արցախի, ընդ որում դուք անընդհատ առանձնացնում եք մեր համար Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սոցիալական քաղաքականության մեջ որևէ տարբերություն չկա, եւ այնինչ արվում է Արցախի Հանրապետությունում, Արցախի կառավարության կողմից արվում է համատեղ ջանքերով, այդ թվում համատեղ ֆինանսավորում։ Արցախում այս պահին մինչև 1000 բնակարաններ են վերակառուցվում, որոնք տրամադրվելու են մշտական բնակությամբ, դա առաջի փուլն է։ Երկրորդ փուլում, որ այս պահին նույնպես քննարկվում է, կան մի քանի բազմաբնակարան շենքեր, որոնք կիսակառույց են, դրանք նույնպես իրականացում են։ Եթե ձեր տպավորությամբ կան որոշակի ժամկետների դանդաղում, ձեր տեսակետն է, հնարավոր է, այսինքն կարելի է ավելի արագ անել, հնարավոր է կարելի է ավելի արագ անել, սակայն այն, որ Արցախում բնակարանաշինարարությունը Հայաստանի եւ Արցախի կառավարությունների գլխավոր առաջնահերթությունն է սոցիալական քաղաքականության շրջանակներում, վստահեցնում եմ, եւ այդ ուղղությամբ ինտենսիվ քայլեր են կատարվում։ Արձագանք։ Պարոն Արաքելյան, չէ՞ ուզի, որ այս խոսակցությունը այս հունը մտներ եւ ես էլ հակափաստարկներ բերեի դրա արդյունքում, ինչ որ այլ շահեր դուժեին, հա, բայց դե որ բարձրացնում եք, ասեմ, ամեն ինչից տեղյակ եմ, էլեկտրականության հետ էլ եմ տեղյակ, տեղյակ եմ նրան, որ շատ գյուղերում ոչ թե պետությունն է աջակցել էլեկտրականության իրականացման անցկացմանը, այլ իմ ընկերներն են իրականացրել, դրան էլ եմ տեղյակ, ամբողջ տեղեկատվությանը ամբողջությամբ տիրապետում եմ։ Ուրախ եմ նաև, որ դուք տարբերություն չեք դնում Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության սոցիալական ծրագրերի միջև, ասեմ, որ դուք բացառիկներից մեկն եք, որովհետեւ կառավարությունում այլ կարծիք ունեցող մարդիկ շատ կան։ Բայց առաջինը դուք նշեցիք, որ ես համատական գծեր եմ անցկացնում Ադրբեջանի կողմից կատարող շինարարության։ Այո, պետք է իրականացնենք, որովհետև նրանք ռազմավարական նպատակն են հետապնդում։ Ի դեպ, որևէ մեկը կառավարությունում չկանգնեց, ասեց, որ Ադրբեջանի Հանրապետությունը միջազգային իրավունք է խախտում, օկուպացիոն իրավունք է խախտում, երբ որ Արցախի Հանրապետության տարածքում առանց Արցախի Հանրապետության իշխանությունների թույլտվության շինարարական աշխատանքներ է իրականացնում։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները դուք ունեք, իհարկե գիտեմ, բայց երբեմն նաև չեք բարձրաձայնում առանձին հարցերի բերումով պայմանավորված։ Իսկ այն, որ դուք ասում եք, որ իրականացվում են SSS քաղաքականությունները եւ ժամանակը իմ կարծիքով դանդաղում է,
ոչ թե դանդաղում է, այլ հանցավոր ձևով է դանդաղում, որովհետև նորից եմ կրկնում, րոպեներ, ժամեր, օրերը մեզ համար ոսկե արժեք ունեն։ Հապաղելը այս բնագավառում, այսօրվա մեկ օրվա հապաղելը կարող է մեկ տարվա արժեք մեզ համար դառնալ։ Պարոն Սեմանյան, նորից եմ շեշտում ձեր բարձրացած գլխավոր հարցը բնականաշինարությամբ, մեր առաջնահերթությունում է, որի մասով կա ճանապարհային քարտեզ, որի առաջի փուլը այս պահին իրականացվում է, և մոտ միջև 1000 կացարաններ գյուղական համայնքներում, որ վերակառուցվում են, աստիճանաբար արդեն արցախյան քաղաքացիները, ովքեր կորցրած տարածքներից են, փուլ առ փուլ վերադառնում են Արցախ մշտական բնակության։